Հիմա բոլոր հիմքերը կան պնդելու, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության ընկել է վարկային տենդի, ոչ թե տեմպի, այլ վարկային տենդի մեջ, լիխառատկա, վարկային լիխառատկայի մեջ. Ես ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, այնպես էլ առաջիկայում դեմ եմ քվեարկելու բոլոր վարկային համաձայնագրերին. Այդ որ ասում եմ պետական պարտքը ավելացավ, վայ պետական պարտքը ավելացավ, սա պետական պարտքի ավելացման մի շատ լավ, ես կասեի, եւ դասական օրինակ է, երբ որ մենք պետական պարտքով կառուցում ենք դպրոցներ։ Հիմա ինչ ասում ես ամենի հետ կապված կառավարություն, ասում է դե վստահում են, վարկ են տալիս, որպես հերթական հիմնավորում եւ ցուցանիշ, որ ոչ մի արտարոց բան չի կատարվում։ Երեք ինձ զանգել էր մարզերից մեկի գյուղի բնակիչ եւ ասում էր, որ բանկին $1000 վարկ ունի ժամկետանց, որ չի կարողանում վճարել։ Բանկը առանց որևէ կողքի միջնորդության այդ մարդուն կանչել էր, ասել էր $1000 չես կարողացել վճարել, 300,000-ը հիմա բեր տուր, մենք քեզ նոր վարկ կտանք, այն մնացածը դրանով կփակես։ Այսինքն հիմա ինչ ես գյուղացին ասի, դե ինձ վարկ են տալիս, ես վարգունակ եմ։ Սա նշանակում է, որ մեր կառավարության եւ մեր երկրին վստահում է միջազգային հանրությունը։ Սա նշանակում է, որ մենք միջազգային պարտնյոր ենք, որովհետեւ եկեք ամեն մեկս մեր վրա վերցնենք, չէ՞։ Մեզ դիմում է ինչ որ մեկը, ասում է ինձ պարտ կտաս։ Եթե մտածենք, որ անհույս, անպարտաճանաչ, ապագա չունեցող մեկն է, պարտ կտաք դուք որևէ մեկին։ Իհարկե չեք տա։ Նկատում եմ պարտքից ընդհանրապես եկեք չվախենանք։ Այսօր երկրներ կան, որ իրանց ՀՆԱ-ի 200% եւ ավելի տոկոսով պետական պարտք ունեն։